Չեղարկելը նույն ձևի, չէ, ոնց որ ասում են, այն Վուդրո Վիլսոնի պայմանագիրը չեղարկված, ախպերան, բաներ կա, որ դու ոչ կարաս չեղարկես, նույն մեր հռչակագիրը, այդ չեղարկելը որ չեն ասում, սենց կանենք, նենց կանենք, բաներ կա չի չեղարկում։ Ու դրա մեջ չի, չեղարկես թե չես չեղարկի։ Կարևորը դու մի հատ ծրագիր ունենաս, դեպի ուր ես գնում։ Գրել են, որ այդ մենք իրանց ծրագրի մեջ, չէ, այդ ՔՊ-ի, չէ, ՔՊ-ի ծրագրում կա, որ մենք դեպի Եվրո, բան, հա, հա, Եվրամիություն ենք գնում։ Իսկ նույն այդ սամիտի ընթացքում իրանք ասում են, դե երևի չգնանք էլ, եթե չգնանք էլ, բայց մենք ձեր արժեքներից դիքը բան կվերցնենք, ես ինչ կանենք։ Դուք կողմնակից եք Եվրամիության անդամակցությանը։ Հա, բայց երբ։ Էսա ամեն ինչը ժամանակից է կախված։ Երբ մտնես, հիմա որ մտնենք մենք, կրակի մեջ կընկնենք, ընդ Եվրոպայում իրանք չեն հասկանում, թե ինչ է իրանց մոտ կատարվում։ Մենք սենց կիսապրատ վիճակում մեր տնտեսությունը կքանդվի ընդհանրապես։ Եթե մենք սպասում ենք, հա, որ մեզ հա փող են ինչ-որ տա, հա, ինչ-որ փողեր կտան, յոլա կտանենք, այն որ իրա ուզած են մի կուշտ փոր ուտելը, էդ ասում, չէ, մենք պետք մի պետությունը դառնանք, որ մի փոր հաց ուտենք, որտեղ հաց ընդ կաց, այդ իրա ինչ-որ արժեքային համակարգն է ցույց տալի, իհարկե։ Դրա համար եթե տենց հա կարող է ինչ-որ մի ձևի յոլա եթանք, դե կեթանք կգանք այդ կոֆե ինչ-որ կեթանք ընդ սամոլյոտները վերը կխմենք Եվրոպաներում հետ կգանք տենց, բայց։